Հորկապություն, ոգնածություն, խնդիրներ, որոնք անհանգստացնում են այսօր շատերին, ես կասեմ մարդկաց երևի 80%-ը այսօր բողոքում է այս կամ այն պահին օրգանիզմի ոչ ճիշտ մաքրման խնդիրներով, կամ իրենց չի բավարարում իրենց աղիների գործունեության վիճակը։ Հորկապության հիմնական պատճառները կարող են հանդիսանալ ինչպես ձեր ֆերմենտային բացակայությունը, այն էլ հու վատ հոսքը, վատ կծկովականությունը, մկանային թուլությունը, դա աղիների աշխատանքի պերիստալտիկայի խանգարումներն են։ Կարող է լինել իհարկե ձեզ բակտերիոզային վիճակ, պայմանավորված աղիներում ապրող տարբեր մանրեներով, որոնք կարող են ճնշել մեր օգտակար միկրոֆլորայի ժամանակին ճիշտ աշխատանքը։ Գիտեք, որ միլիոնավոր բակտերիաներ կարողանում են աշխատել, մարսել սնունդը, յուրացում ապահովել կարևոր ինգրեդիենտները և հեռացնել արգասիքները։ Իսկ եթե փորկապություն է և ամեն օր չի գործում, այլ 2-3 օր, նույնիսկ շաբաթը 1 անգամ, բերում է դա քրոնիկ գլխացավերի, սուր միգրենատիպ ցավերի, հնարավոր են ալերգիկ ռեակցիաներ, մաշկային արտահայտություններ, հոդացավեր, նյարդային խնդիրներ, հատկապես եթե դրան զուգորդում է ստամոքսի ցավերը, ներքին լեղու հոսքի կանգերը, սրանք բոլորը կարող են առաջացնել արդեն լուրջ տոքսիկացիոն ֆոն օրգանիզմում։ Այնպես օգնել, կարգավորել այս խնդիրը, աշխատեցնել թուլացած մկանային պատերը, մաքրել աղիները ավելորդ մանրեներից և վերականգնել նորմալ միկրոֆլորա։ Այս հարցերով մենք զբաղվում ենք արդեն բազմաթիվ տարիներ և հնարավորություն ունենք բնական մեթոդներով ճիշտ կազմված մարզումներով, ինչպես նաև մասնագետի օգնությամբ հատուկ շեղված կպումային վիճակները վերականգնող ծրագրեր տա, որը կօգնի ձեր արհեստամոքսային տրակտում սֆինկտրների փակատների ճիշտ աշխատանքը բերել նորմային։ Շատ քրոնիկ վիճակներ, նաև կատարված վիրահատություններ առաջնային ձևով կարող են ազդել աղիների աշխատանքի վրա, այնպես որ պարզաբանել փորկապության պատճառները և վերացնել ընդհանուր խնդիրը հետևանքների հետ միասին։